Դերասանու Հերոմելա Սարգսյանը արդեն տևական ժամանակ է ինչեր նկարահանվում հերոստասերիալներում։ Չնայած դաշտ գալուց հետո դերասանուին միանգամից նկարահանվեց 3 նախագծում։ Այս շրջանում դերասանուհին զբաղվածություն ունի լեռները կհիշեն հերոստանովելու մարմնավորելով գլխավոր հերոսուհին։ The դե Temple Life-ի հետ ծրույցում Ռոմելա Սարգսյանը պատմել է մասնագիտական դաթարի Արտակին Փոփոխությունների եւ Գևոր Գրիգորյանի հետ նկարահանվող մասին։ Մասնագիտական դատահարներ միշտ անարաժեշտ են հատկապես երբ նկարահանվում ես երկարաժամկետ նախագծերում, բայց ես անկարագրելի սիրում եմ իմ գործը։ Նույն երկարաժամկետ աշխատանքներն ու ցանտանալով սցենարին հասկացա, որ ça այն էր, ինչ անարաժեշտ է ինձ այս փուլում, ասաց Ռոմելա Սարկսյանը։ Արդեն 3 հերոստանգերության եթերում էկրաններ բարձացավ լեռները քիհեն հերոստա սերիալի առաջին սերիան։ Հերոստանախագծի գլխավոր հերոսուհին մարմնավորում է Ռոմելա Սարկսյանը։ Որո nœշեց դերը պահանջում էր որոշակի արտակին փոփոխություններ, երբ ցանոթացակերպարին հասկացավ որ արաժեշտ են արտակին փոփոխություններ, շատ արևոտ ու պայծառ աղջիկ է եւ ընտրությունս կանգ առավ հենց բաց վարսերի գույնի վրա։ Իսկ հետագայում նաեւ ավելացրին Պեպեներ եւ ստացանք այդ դրական արևոտ ու պայծառ աղջկա կերպարը, որի հետ շատ ներդաշնակ եմ։ Առհասարակ դերի համար եւ արորիայում ես պատրաստ եմ իրականացնել արտակին փոփոխություններ, բայց այս պարագայում նոման փոփոխություն ինձ եւս հոգեհարազատ է նշեց դերասանուհին Կարահանոխում նորեր առաջ նաև Մեկնելը ՌԴ-ն եւ նկարահանումներ իրականացրել հենց Մոսկվայում Գլխավոր հերոսուհին հայրենադարձը եւ Հայաստանը եկել հենց Մոսկվայից Ռոմելա Սարգսյանը պատմեց, որ երկրորդում աշխատել են 24/7 գրաֆիկով, որը պիսի հասցնան նկարահանել անراجեշ տեսարանները։ Երբ նկարահանում ենք, իրականացնում Հայաստանում մենք իհարկե ունենք որոշակի սահմանված ժամանակ, բայց աշխատում ենք համատաբար թեթև գրաֆիկով, բայց արտերկրում իրավիճակն այլ է։ Մասնորոպեծ երբ մենք մեկնել ենք Մոսկվա եւ Խաղաղիմի ցարից մյուսը տեղաշարժվելը բավականին բարդ էր ժամանակատար էր բայց ամեն բան հասցրել ենք շատ թեթև ու հետաքրքիր նկարահանումներ ունեցել որոնք հույսուն եմ հերոստատիտողը կը գնահատի հավելեց նա Օսելով դերասանական անձնակազմի մասին դերասանուհի Նշես նախորդ նախագծերում եւս դերասանուհի Ելենա Բորիսենկոն մարմնավորում էր իր մոր եւ այս անգամ եւս նրանք պահել են լավ ավանդույթները Ելենա Բորիսենկոյի հետ աշխատանքը շատ